Իվամին պանդրասնելով եղար խորոթով վերնածունը մովսեսատիր ստվերական կարնազեն եւ նոր պրկության խորհուրդն ալ կատարեցիր, որ նախ Եգիպտոս կատարվեցավ։ Եվ դու դեռ դու ինքդ քահանայապետ սուրբ խորհրդի կատարողը եւ Աստծո քարը, որ միշտ կփառնաս աշխարհի մեղքը, միակ քո հակործումով քո մարմինս սիրով եկանեցիր, աշխելով քո աշակերտներով։ Եվ հրամայեցիր նրանց քո մեծ համար կամավոր չարչարանքը եւ վատ պատմել մինչեւ քո երկրորդ եւ փառավոր գալուստը։ Այս նախքան այս քո անձրելի խոնարհության փանեցիր համդերցը եւ ղենջակ ակար, դու որ լույսը որպես օթոտ էիր հագել, եւ դունայնականներ մարդության դու որի առջև խոնարհում են երկնավորները, երկրավորները եւ սանդարամետականները, աշակերտների ծնկներին խոնարհվեցիր նրանց հողեն ոտքերը լվալու, եւ հայտնաբես կադարյալ խոնարհություն սովորեցրեցիր նրանց ասելով, թե մի օրնակ տվեցի ձեզ, այնպես ինչպես ես քեզ համար արի, դուք էլ նույնպես իրար համար պիտի կատարեք։ Քրիստոս Աստված մեր, դու որ քո բազում ողորմություններիդ համար, որ նի կնոջից ընդունեցիր յուղի օծումը, եւ քո ավետարանիդ քարոզությամբ նրա հիշարակությունը թողիր մեզ ամբողջ եզերքում, ուստի սուրբ առաքյալները նույն օրհնության յուղը, սուրբ հոգու տվչությամբ ստանալով, ավանդեցին բոլոր հավատացյալներին
որպեսզի քահանայական խոնարհության պաշտվի կոսուպ եկեղեցու։ Հատ մենք նույն այդ յուղի նման օրհնում ենք այս յուղը քո հավատացյալներիդ ոտքերի օծման համար, և քո մատնասիրությունը խնդրում ենք, որ ուղարկես մեզ նույն շնորհած հոգին, որ գա բնակվի մեր մեջ և բժշկի մեր հոգևոր բերքերը, որպեսզի միշտ և անդադար գոհանալով քո ամենարատ կրթությունից կատարենք քո աստվածային խոնարհությունը, խոնարհության հիշատակ և փառավորենք քո սքանչելի նորության զորությունը, որի համար բոլոր առասներից փառավորված ես, մեր Տեր և Փրկիչ Քրիստոս, Հոր և Սուրբ Հոգուդ, այժմ և միշտ և ավիդյանս, ավիդենից, ամեն։ Ne var orada? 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 Ne var orada?